Հայաստանի Լոռու մարզի եւ Չինաստանի Ժողովրդական Հանրապետության Շանսի նահանգի միջև բարեկամության եւ համագործակցության կապերի ստեղծման մասին պայմանավորվել են երկու երկրների ղեկավարները։ Նախագահ Սերժ Սարգսյանի անցյալ տարի Չինաստան կատարած այցելության ժամանակ Լոռու պատվիրակության կազմում Վալեքս խմբի շինարարական կազմակերպությունների քաղաքային համայնքների ներկայացուցիչներ են։ Չինական կողմը խիստ կարևորում է համագործակցության նման կապերի ստեղծումը եւ չնայած տնտեսական հնարավորությունների տարբերությանը պատրաստ է իրենց հետաքրքրող ոլորտներում ներդրումներ կատարել Լոռու մարզում եւ Հայաստանում։ Դրան զուգահեռ լոռեցի եւ հայաստանցի գործարաններին հրավիրում են ներդրումներ կատարել 35 միլիոն բնակիչ ունեցող իրենց մարզում։ Նոյեմբերի 12-ից 20-ը Շանսի մեկնած Լոռու մարզի պատվիրակությունը մարզպետ Արթուր Նալբանդյանի ղեկավարությամբ Չինական տնտեսական հրաշքին փորձել է հետևել հզոր այդ երկրի կենտրոնական նահանգներից մեկում, որ համարվում է նաև Չին ժողովրդի սկզբնավորման բնորանը։ Հենց այդ տարածաշրջանում է ձևավորվել Չինական առաջին իշխանությունները։ Յունձեն քաղաքն է եղել Չինական առաջին պետության մայրաքաղաքը, ուր այսօր էլ պահպանվում են հազարավոր պատմական հուշարձաններ, որ դարձել են համաշխարհային, բայց հատկապես ներքին զբոսաշրջության հայտնի կենտրոններ։ Նահանգային մայրաքաղաք Թայույանում Լոռու մարզի պատվիրակության անդամները Շանսի ժողովրդական կառավարության 4 արդյունաբերության, գյուղատնտեսության, զբոսաշրջության ու արտաքին կապերի կոմիտեների ղեկավարների հետ բացահայտեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող առևտրատնտեսական համագործակցության ուղղությունները։ Նահանգային մայրաքաղաք Թայույանում Լոռու մարզի պատվիրակության անդամները Շանսի ժողովրդական կառավարության 4 արդյունաբերության, գյուղատնտեսության, զբոսաշրջության ու արտաքին կապերի կոմիտեների ղեկավարների հետ բացահայտեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող առևտրատնտեսական համագործակցության ուղղությունները։ Այսօր իրոք Չինաստանի տնտեսությունը այնպիսի արագ տեմպերով է զարգանում, որ նույնիսկ Հայաստանի փոքր մասշտաբով լինելը իրեն շատ հետաքրքրում է։ Եվ ես վստահ եմ, որ համագործակցության եզրեր անպայման կգտնենք մենք հատկապես հանքարդյունաբերությունում, որովհետև չինացիները հետաքրքրված են հանքարդյունաբերության մեջ, բացի այդ մենք ի վիճակի կլինենք համագործակցել նաև համայնքների միջև։ Հանքարդյունաբերությունից ու զբոսաշրջությունից բացի Չինական կողմը հետաքրքրված է նաև քիմիական արդյունաբերությամբ, և Արթուր Նալբանդյանն ասում է, որ հարցը քննարկելով սեփականատիրոջ հետ Չինական կողմին կներկայացնեն մանրամասն առաջարկությունների փաթեթ։ Կոմիտեների ղեկավարների հետ համագործակցության ուղղությունների քննարկումներից հետո օրվա ավարտին նահանգային կենտրոնի շքեղ հյուրանոցներից մեկի ընդունելությունների սրահում տեղի ունեցավ մարզի ժողովրդական կառավարության ղեկավար նահանգապետ Ձյունվանի հանդիպումը լոռեցի պատվիրակների հետ։ Շատ հաճելի է ձեզ հետ հանդիպել, պարոն մարզպետ։ Ես իմ եւ Շանսի նահանգի բնակչության անունից ողջունում եմ ձեզ։ Ինչպես ձեր երկրի նախագահ Մեծարգող Սերժ Սարգսյանի, այնպես էլ ձեր պատվիրակության այցելությունը վկայում է, որ ոչ միայն Չինաստանի ժողովրդական հանրապետության եւ Հայաստանի հանրապետության միջև են բարեկամական ջերմ կապեր ստեղծում, այլ նաեւ մեր երկու մարզերի՝ Շանսի եւ Լոռու միջև։ Արթուր Նալբանդյանն ու Ձյունվանը նվերներ են փոխանակում։ Շանսի նահանգապետը շնորհակալություն է հայտնում Արարատ կոնյակի համար ու պատասխանում աստվածաշնչյան պատմությամբ։ Նույնիչով Արարատի գագաթին։ Ջրհեղեղից հետո աստվածնախահորը հենց ձեր երկին ուղարկեց։ Ինչու՞, որովհետև սիրում է ձեր ժողովրդին։ Մենք էլ կսիրենք այլևս բարեկամ հայ ժողովրդին, ավելացնում է նահանգապետ Ձյունվանը։ Երկու մարզերի միջև իրավահավասար ու փոխշահավետ առևտրատնտեսական համագործակցության վերաբերյալ հուշագրի և արձանագրությունների ստորագրման հանդիսավոր արարողությունը տեղի ունեցավ հանդիսությունների սրահում, որին ներկա էր Կոմունիստական կուսակցության նահանգային ժողովրդական կառավարության գլխավոր քարտուղար Յանցի Շենը, ներկային կառավարության անդամներ, խոշոր արտոնաբերական ձեռնարկությունների և լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Հանդիսույթի ավարտին Լոռուց ժամանած պատվիրակության պատվին Շանսի նահանգապետի անունից պաշտոնական ճաշ է տրվում։ Շանսին Չինաստանի կենտրոնական նահանգներից է, որտեղ զարգացած են մետալուրգիական ու քիմիական արդյունաբերությունները, ավտոմոբիլաշինությունն ու մեքենաշինությունը։ Այցելության հաջորդ օրերին լոռեցիների պատվիրակություն եղավ մի քանի ձեռնարկություններում։ Տիսկո մետալուրգիական գործարանը չժանգոտող պողպատի աշխարհի ամենամեծ արտադրողն է, շուրջ 3 միլիոն տոննա։ Բացի այդ, արտադրում է երկաթուղու ռելսեր ու խողովակներ։ Գործարանում աշխատում է 40 000 մարդ, տարեկան շահույթը կազմում է շուրջ 1.7 միլիարդ ամն դոլար։ Մեր ընկերությունը հիմնադրվել է 1934 թվականին։ Վերջին տարիներին արտադրության արդիականացման ու մենեջմենտի վերափոխման արդյունքում այն դարձել է միջազգային մակարդակի խոշոր ձեռնարկություն։ Անկեղծորեն հույս ունենք, որ մեր ձեռնարկության և Լոռու մարզի միջև փոխշահավետ կապեր կստեղծվեն, հատկապես հանքարդյունաբերության և մետաղադրության ոլորտներում, ինչը կնպաստի մեր երկու երկրների զարգացման ու հզորացմանը։ Շանսիում զարգացած է նաև գյուղատնտեսությունը։ Նպաստավոր բնակլիմայական պայմաններն իրականացված ինվեստիցիոն ծրագրերը Շանսին վերածել են երկրի պարենի գլխավոր շտեմարաններից մեկի։ Ակնկալվում է, որ 2012-ին փոխադարձ այցելությամբ Լոռի կժամանի Շանսի ներկայացուցչական պատվիրակությունը, սակայն արդեն իսկ կարելի է նախանշել բոլոր այն ուղղությունները, որտեղ հնարավոր են փոխշահավետ համագործակցության իրականացնել։ Չինաստանը բավական պրագմատիկ է նաև նման հարաբերություններին և ցանկանում է, որպեսզի
համագործակցությունը ունենա տնտեսական, արդյունաբերական, առևտրային լավ բազա, հիմքեր։ Եվ այդ առումով իհարկե մենք զգացինք Շանսիում տրամադրվածությունը չինական կողմի համագործակցել, նրանք մեծ ուշադրությամբ լսում էին հայկական կողմի առաջարկները, իրենք էին առաջարկներ անում, թե որ ոլորտներում կարող է այդ համագործակցությունը ծավալվել։ Ի դեպ, թեպետ այցելության պաշտոնական արձանագրություններով նախատեսված էր, այնուամենայնիվ բարեկամության ու համագործակցության պայմանագիր կնքվեց նաև 5 միլիոն բնակիչ ունեցող Յունջեն քաղաքի և Ստեփանավանի միջև։ Ես համոզված եմ, որ մեր այս պայմանագիրը նաև կդառնա իրականություն։ Հրաչապապինյան, Վեյվեյ Ֆուն, Չինաստանի ժողովրդական հանրապետություն, Պեկին, Թայույան, լուրեր։